Կապը հիմա ով է ապահովում, եթե պաշտոնաբարման ժամանակ քաղաքական հարցերով օպերատիվ կապը ով վերապահում, որտեղ դուք ասել եք, որ դուք ապահովել եք միայն սահմանային հարցերով օպերատիվ կապը։ Այդ հարցը խնդրում եմ ուղղել կառավարությանը։ Ինչու՞ դուք հայտարարություն արել եք։ Ես հայտարարություն արել եմ, բայց ասել եմ, որ ինձ պաշտոնաբարման ինձ հայտնի տեղեկությունները ըստ կարգի հրապարակման ենթակա չէ։ Որոնեցի դուք նշել էիք, որ նախկին նախագահներ Արցախյան աղետում մեղք չունեն։ Ինչ է ստացվում։ Երբ բազմաթիվ քննադատություններ են ուղղվում, որ տարիներով կարող էին վերաբնակեցում անել, կարող էին նաև որոշ մարդիկ, օրինակ դղյակներ սարքելու փոխարեն բանակը հավուր պատշաճի զինել բաց չեն արել, դրանով իրենք որևէ մեղք չունեն, այն ամենում իշտեղի ունեցավ, թե միայն Փաշինյանը մեղավորեց։ Եկեք փաստենք նախկին նախագահները ինչ երկիր են փոխանցել Նիկոլ Փաշինյանի եւ Նիկոլ Փաշինյանի կառավարությանը։ Փոխանցել են մեր հայրենիքի Արցախյան հատվածի 12500 քառակուսի կիլոմետր տարածք լավ բանակցային ժառանգություն են թողել, անվտանգ երկիր, մարտունակ բանակ եւ Նիկոլ Փաշինյանը 3 տարվա ընթացքում կարողացել է այդ ամենը մսխել։ Դուք ձեր մեղքը չեք ցկում, կներես պարոն Վանեցյան, որ նախկինում, երբ դուք ԱԱՀ ղեկավար եք, չեք բարձրաձայնել հստակ այդ ամենի մասին եւ խոսում եք post-factum ձեր մտահոգությունների եւ այն խնդիրների մասին, որ տեսել եք։ Գիտեք, ես անընդհատ չեմ ուզում անդրադառնամ իմ հրաժարականի դրդապատճառներին եւ հրաժարականի տեքստին։ Իմ հրաժարականի տեքստը պետք է բոլորի համար ահազանգ լիներ, որ լուրջ վերաբերվեին այդ հարցին, այլ ոչ թե փորձեին կեղծ օրակարգերով, կեղծ լուրերով, անհեթեթ պնդումներով վարկաբեկեին, փորձեին վարկաբեկեին իմ անձը։ Պարոն Վանեցյան, մասնակցելու եք ամսիութին Հայաստան Դաշինքի հրավիրած հանրահավաքին, կա որոշում։ Հայրենի կուսակցությունը, ինչպես նաև պատիվ ունեմ խմբակցությունը, պատիվ ունեմ Դաշինքի մաս կազմող կուսակցությունները, հայտարարել են, որ մասնակցելու են ամսիութի հանրահավաքին, մասնակցելու են որպես հանրահավաքի սովորական մասնակիցներ, կազմակերպիչները մեր գործընկերներն են եւ այդ օրակարգը մենք պաշտպանում ենք։ Ինքը ելույթներ չեք ունենա։ Ելույթներ չենք ունենա։ Սերժ Սարգսյանը ներկա չի լինելու։ Անկեղծ ասած, տեղեր չի։ Քանի որ 5 միլիարդի հարցը պարբերաբար օրակարգի վերում, նաեւ այդ մասին հիշեցնում է Նիկոլ Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից, նաեւ այս տիրույթում մենք հիշում ենք, որ ազգային անվտանգության ծառայության պահեստազորի սպաները, եթե չեմ սխալվում, նաեւ մի շարք գեներալներ այդ մասով հայտարարություն էին տարածել, կոչ անելով, որպեսզի իրավապահները հետևողական լինեն։ Հիմա դուք ինչ տեղեկություններ ունեք, արդյոք քննության առարկա դարձել է այդ առաջարկությունների վերաբերյալ հայտարարությունները, մամուլի հրապարակումները, ձեր նաև ակնարկները, որոնք արվել են տվյալ ժամանակահատվածում եւ երբ այդ տեղեկատվությունը տարածվել էր։ Այդ հարցի հետ կապված ես որևէ տեղեկություն չունեմ, ինչ նշանակում է իմ արած ակնարկները, ես ակնարկներով չեմ խոսում, խոսում եմ ուղիղ եւ ասել եմ այն